Աստված օրհնի բոլորիս, փառք մեր Տիրոջը, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ այսպես. մենակ մի մնա։ Մենակ մի մնա։ Իրականության մեջ, այո, ասենք մենակությունը ընդհանրապես հենց սկզբից էլ Աստված ասեց, որ լավ չի, չէ՞, հիշում եք։ Հենց սկզբից, որ ստեղծել էր մարդուն, Ադամին, եւ Ադամը շատ, ասենց ասած, խաղաղ, հանգիստ, օրհնյալ պայմանների մեջ էր բնակվում։ Խնդիր չկար, վտանգ չկար, ոչ մի բան կարելի ասել, բաներ, չարիքներ չկային, եդեմական պարտեզ, ամեն բանով ապահոված, Աստված իր հետ, բայց Աստված այսպես ասեց, որ լավ չի, որ Ադամը մենակ լինի։ Սա իրականություն է, սա ճշմարտություն է։ Մարդուն, ոնց որ ասած, անպայման կյանքն է պահանջում նաև, որպեսզի մարդը մենակ չլինի, մենակ չմնա։ Դժվար է մենակ մարդու համար։ Աստված մարդուն ստեղծել է հենց նաև որպես, ասես կարելի ասել մեր այսօրվա լեզվով հասարակական էակ, այսինքն ինքը մենակ ինքը իրանով չի։ Ինքը կապված է բարեկամ, հարազատ, շփման կարիք ունի, չէ, եւ այլ։ Բայց հատկապես դժվար օրերի համար, ասենք ինչի համար, օրինակի համար մարդու համար գնահատվում բարեկամը, հարազատը, լավ ընկերը, հավատարիմ ընկերը, հենց դժվար օրերի համար, չէ՞։ Այսինքն մարդը ապրում է երկրի վրա, իր կյանքում օրեր կարող են գալ, որ ինքը, ասենց ասած, կտեսնի, կզգա, որ այդ խնդիրները, այդ դժվարությունները, որ այդ պահին իր կյանքում առաջացել են, ծագել են, մենակ մարդու բան չի, այսպես կարելի ասել։ Իր ուժով չի կարող մենակ լինելով հաղթարել, ինքը շատ կուզենա կողքը մարդիկ լինեն, իրեն ուժ լինեն, իրեն համար զորություն լինեն, իր հետ միասին այդ խնդիրի մեջ մտնեն եւ իրան օգնություն լինեն, որ այդ հարցը լուծվի, այդպես է։ Այո։ Եվ մենք տեսնում ենք այս իրականությունը Սուրբ Գրքից, որ քանի գնում են օրերը ավելի չարանում են։ Եվ էլ ավելի են չարանալու, որտեղ Սուրբ Գիրքը ասում է, այդ հեթանոսների ժամանակն է եկել եւ անիրավություն, ինչպես եղբայրն էլ խոսեց, իր կատարելության գագաթնատիտին պիտի հասնի, որ Աստված էլ այցելություն անի, Քրիստոսը գա։ Եվ տեսնում ենք, որ արագ տեմպերով, այո, չարությունը զորանում է, բայց դրանք ասենց ասեմ, էլի, անշարժ չարություններ չեն, քեզ հետ կարծես թե կապ չունեցող, դե ես հավատացյալ եմ, ես քրիստոնյա եմ, Տիրոջը ընտրել եմ, աշխարհը չարանում է, թող չարանա, ինձ ինչ, չէ, այդպես չի։ Աշխարհը ագրեսիվ չարության մեջ է, այսինքն գիտենք, ծրագրով համակարգված աշխատանք է կատարվում աշխարհի մարդկանց հետ, որպեսզի, ասենց ասած, չարությունը կատարյալ դարձնեն։ Ոչ թե ինքնըստինքյան մեղավոր մարդու ընթացք է, որ սովորական մեղավոր մարդը դե մեղքա գործում է, չէ, այդպես չի։ Շատ մեղավոր մարդիկ շատ բաներ իրանց մտքից հանել են, նրանք ոնց որ ասած մերժել են, որ այս բանը իրանք կարող է անեն։ Կարող է սուտ խոսան, էս անեն, բայց բաներ կան ընդհանրապես դրա հետ ինչ հոժար չեն։ Եվ հենց համակարգված այս աշխատանքն է տարում, որ հոժարեցնեն, համաձայնեցնեն ամեն ինչին, ամեն կեղտոտության, ամեն պղծության, ամեն չարությանը, բայց նաև մենք գիտենք, այդ աշխատանքի մի մասը կազմում նաև Աստծո ժողովրդի դեմ աշխատանքը։ Ինչպես եղբայրն ասես, այո, աշկը տեսնում է, ականջը լսում է, ոնց որ ուզում են սովորական դարձնեն, ընդունելի դարձնեն այդ չարությունն ու պղծությունները։ Նաև Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ վերջի ժամանակներում շատ մեծ չար ժամանակներ են լինելու եւ մարդը պիտի իր սրբությունը, արդարությունը պահելու համար մեծ ջանք գործադրի, մեծ պատերազմներ պատերազմի։ Հավատարմությունը հաստատելու պահելու համար պիտի այո շատ փորձությունների դեմ գնա եւ հաղթահարի։ Ասում է պիտի գա երկրի վրա մի փորձություն, որ երկրի բոլոր բնակիչներին պիտի փորձի, այսինքն մեծ փոքր
ասենց հարուստ աղքատ, հավատացյալ անհավատ, բոլորին պիտի փորձի այդ փորձությունը, մենք գիտենք դա ինչն է։ Եվ մեծ պատերազմ է, մեծ դժվարություններ է սպասվում, եւ դրա համար նաեւ հենց ես եմ ասում, հատկապես այդ օրերի հետ կապված։ Իմ խոսքից քարոզից նպատակ էսա, որ մենք մտածենք, մենակ չմնանք։ Մենակ մարդու գործը այդ դժվարությունների մեջ շատ դժվար է լինելու։ Չգիտեմ ինչ է լինելու, բայց շատ դժվար է լինելու։ Այդպես է։ Եվ մարդը պիտի օրհնություն, հաջողություն իր համար համարի, օրինակ ես ինձ համար, ասած 100 անգամ փառք եմ տալիս Աստծուն, որ եկեղեցու մեջ եմ, որ Տիրոջ ժողովրդի մեջ եմ, որ ես երբեք մենակ չեմ։ Ճիշտ է, Աստված ինձ հետ է։ Ամենագլխավորը կարևորը էսա, որտեղ մենք եթե միաբանված ենք, Քրիստոսով ենք միաբանված, բայց անես չի, որ ասեմ Աստված ինձ հետ է եւ օրինակի համար եկեղեցին աշկից չերևա, չգնահատվի։ Հատես չի, Աստված ոնց որ ասած տվել է, այն ինչ որ տվել է, մենք դա պիտի գնահատենք ու հասկանանք։ Եվ հենց այս բանի համար է Աստված տվել, որպեսզի մենք մենակ չլինենք նաեւ։ Մենք ունենանք ընկերներ հոգևոր, քուրախպերներ, ընտանիք, որ մեր նեղության, դժվարության օրումը միասին լինենք, որտեղ նես չի, որ մենակ ինձ պիտի պատահի, բոլորիս է պատահելու, ասում է բոլորին պիտի դա գա ու պատահի, բայց Աստծո կամքը սա է, իրար հետ լինելով դա պիտի հաղթահարենք, միասնական լինելով դա պիտի հաղթահարենք, օրինակ ինձ համար ցավ է, երբ որ ես տեսնում եմ եկեղեցու մեջ մարդիկ, որոնք օրինակ ամիսներով համարյա եկեղեցու անդամ են, բայց ամիսներով ես չեմ տեսնում իրանց հավաքույտներին։ Մարդիկա մի քանի ամիս է ես նայում եմ, գուցե բան չունեմ ասելու, հավաքույտներ կան, ես այստեղ չեմ ելնում, իրանք ելնում են, չգիտեմ, բայց ամենայն դեպս ես չեմ տեսել ամիսներով։ Այս մարդիկ իրանց մենակ են դա թողել, այսպես ասեմ։ Աստված օրհնել է, հաջողություն է տվել, որպեսզի նրանք հոգևոր ընկերներ ունենան, ու այս նեղությունների մեջ, որ մտել ենք ու պիտի զորանան, դրանց մեջ ընկերներով լինեն, սենց իրար զորավի կլինեն, թևութիկուն կլինեն, մխիթարող, ուշ տվող լինեն եւ կարողանան հաղթահարեն, ինքը մենակ է իրան թողում, չի գնահատում։ Ցավա, կամ մարդիկ տեսնում են, որ իրականության մեջ, որ ինչ որ բանի պատճառով տեսնում են սառել են, սենց անհետաքրքիր եկեղեցուն, Տիրոջ ժողովրդին, Տիրոջ եկեղեցու կյանքին, վերջապես դա այդ միաբանությունը հենց իրար հետ Աստծուն ծառայելով պիտի լինի։ Բայց մարդը ոչ Տիրոջը նվիրված է, ոչ ծառայում է, կգա, կգնա, բայց նայում է սառը, անտարբեր, անհետաքրքիր, չել մտածում, ինչ դարդուցավ կա եկեղեցում, մի չոփել ես ես կողմ դնեմ, սենց ասած իմ գործը անեմ, մեկ լինեմ, միաբան լինեմ, մեկ մտքի, մեկ խորհրդի, մեկ հոգսի, մեկ անհանգստության, հարցը չի, որ մենակ մեկտեղ պիտի հավաքվենք։ Պողոսը գրում է Կորինթացիներին, ասում է, լսել եմ, երբ որ մեկտեղ եք հավաքվում, ձեր մեջ ինչ կա, բաժանումներ կա։ Կարող է մեկտեղ հավաքված լինենք, բայց միաբան չլինենք, մեկ չլինենք, այսպես ասեմ։ Հետ մնացած, սառած, անհետաքրքիր Տիրոջ եկեղեցու սենց ընթացքին, կյանքին, Աստծո կամքին, ինչի վրա է ուշադրություն դարձնում Աստված, ինչի վրա է կանգ առնում, ինչ պիտի արվի, եկեղեցին միաբան ինչ ընթացքի մեջ է, ես էլ դրա մեջ լինեմ, ինչ գործերի ծառայության մեջ է, ես էլ դրա մեջ լինեմ, ինչ պատերազմների մեջ է, ես էլ դրա մեջ լինեմ։ Չէ, իրանց համար, հենքա որ կեթանու կգան։ Էս էլ միաբան չի, ժողովուրդ, վտանգում ենք մեզ, էս էլ է, մենակ մնալու նման բան է դառնում, ինչ որ չափով, ինչ որ իմաստով, այո։ Եվ կուզեմ հիշեցնեմ Տիրոջ ասենք, Տիրոջ հետ կապված այն դեպքը, երբ որ այն գիշեր, որ Տիրոջը պիտի մատնեին, ինչ կատարվեց Գեթսեման պարտեզում, հիշեցնեմ Մատթեոս ավետարան 26-րդ գլուխ 36-ից 40 խոսքերը։ Գիտեք, բաներ, զատիկներ կատարեցին, հետո եկան ձիթյանց սար, օրհներգեցին Տիրոջը, ասում է, հետո եւ 36-ում ասում է, եւ այն ժամանակ Հիսուսը նրանց հետ միտեղ եկավ, անունը Գեթսեմանի, եւ ասեց աշակերտներին.
այստեղ նստեք, մինչև որ ես գնամ աղոթք անեմ այնտեղ։ Եվ Պետրոսին եւ Զեբեդիայի երկու որդկանցը իր հետ առավ, սկսեց տրտմել եւ վշտանալ։ Անժամանակ նրանց ասաց. հոգիս մեռնելու չափ տրտմած է։ Այստեղ մնացեք եւ ինձ հետ արթուն կացեք։ Եվ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ, աղոթք էր անում եւ ասում. Իմ հայր, եթե կարելի է, թող այս բաժակը ինձանից անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու։ Եվ աշակերտների մոտ է գալիս եւ նրանց քնի մեջ գտնում եւ ասում Պետրոսին. այսպես մեկ ժամ էլ չկարացիք ինձ հետ արթուն կենալ։ Արթուն կացեք եւ աղոթք արեք, որ փորձության մեջ չմտնեք։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Ուղղակի Տիրոջ ապրումները, էլի մի հատ նկատենք, տեսնենք։ Ասում է հոգիս մահվան, չէ, չափ, հոգիս մեռնելու չափ տրտմած է։ Եվ որպես դրա բան ասեց, ասում է, եւ նրանց այս ասելով նաեւ բան արեց, շարունակեց, ավելացեց. այստեղ մնացեք եւ ինձ հետ արթուն կացեք։ Նայեք, Քրիստոսը, Աստծո որդին, եկել էր ասենց ասած մի ամենալուրջ պահ իր ծառայության, երբ որ ինքը պիտի իրագործեր խաչի գործը, երբ որ ինքը պիտի մատնվեր եւ պիտի խաչի մահվան դատապարտվեր եւ գիտենք, երրորդ օրը հարություն պիտի առներ։ Տեսնում ենք, էսի շատ ծանր վիճակ էր, ծանր իրավիճակ էր։ Սաղմոսի մեջ որ կարդում ենք, ասում է բասանի ցուլերը, չէ՞, սենց է ներկայացնում, ինձ վրա հարձակվեցին տենց խորհրդով, այսինքն իրոք ճնշող էր, մեծ հարձակում կար խավարի ուժերի կողմից։ Եվ հետաքրքիր է Տիրոջ կարիքը, իր այդ տրտմած վիճակը, ասում է մեռնելու չափ հոգիս տրտմած է, ինքը իր այսպես էր, այնպես չէ որ ինձ ոչ մի բան հետաքրքիր չի, ինձ ոչ մի բան պետք չի, չէ, ասում էր ուզում եմ որ ինձ հետ լինեք։ Ես աղոթք կանեմ, բայց դուք ինձ հետ ինչ արեք, արթուն կացեք գոնե։ Ինձ հետ եղեք, այս մի ժամը ինձ հետ եղեք։ Այսինքն Տերը չէր ուզում այդ ժամերի մեջ ինչ աներ, մենակ մնար։ Կարիք ուներ, որ իր այդ աշակերտները, թեկուզ իր աշակերտներն էին, բայց կարիք ուներ, որպեսզի աշակերտները արթուն լինեին, այդ ժամերի հետ իր հետ լինեին։ Հասկանում եք, շատ իրավիճակներ էլ մենք ասած ասած դժվար իրավիճակներ անցել ենք, մեր անձնական կյանքով էլ տեսել ենք, տեղա գալիս, որ ուզում ես մեկը կողդ լիներ, այն երեխեն էլ որ կողդ է լինում, ոնց որ քո համար մի հատ ուժ ու զորություն է։ Մենակ չես ուզում ելնես։ Դա պահի իրավիճակի ծանրությունն է բերում դրան։ Բայց եթե նայում ենք այս ժամանակները, Սուրբ Գիրքը ներկայացնում է, այս ժամանակների նման ծանր ժամանակներ երկրի վրա չեն եղել։ Ու չեն էլ լինելու վերջ։ Էսա ամենածանր ժամանակը։ Հիմա թե բախտավորություն է, ասենց ասած, լավ երջանկություն է, թե ապ երջանկություն է, այսինքն հակառակը, որ մենք այդ ժամանակների մարդիկ ենք, դուք եք էլ որոշեք։ Բայց փաստ է, որ այս ժամանակների մեջ ենք եւ ամենածանր օրերն են լինելու երկրի վրա մարդկության համար։ Եվ ամենամեծ հոգևոր պատերազմն է լինելու երկրի վրա։ Եվ դրա համար նորից եմ ասում, մենակ մի թողեք ձեզ։ Մենակ մի մնա։ Տիրոջ խոսքը տեղ կա ասում է, քո 5 հոգին, Ղև 13:26-ում է դա ասում օրինակ, 26:8-ում, քո 5 հոգին ասում է 100-ին կհաղթի, բայց 6-ը ասում է քանիսին 1000-ին։ Այսինքն ինչ է, ինքն եք ուշադրություն դարձեք, այո, մենք Աստծո մարդ ենք, այո, մեր զորությունը Աստծով է, այո, Քրիստոսը մեր հետ է, բայց այնպես չի ասում Տերը, որ քեզ ուրիշ մեկը ոչ մեկ պետք չի, այն 100-ին հաղթելու համար քեզ 5 հոգի է պետք, քեզ 4 ընկեր է պետք, որ 5-րդն էլ լինեք ու այն 100-ին հաղթեք, քիչ բան չի 5-ով 100-ին հաղթել, քիչ բան չի 6-ով 1000-ին հաղթել, բյուրին կներեք, բյուրը 10,000-ն է, քիչ բան չի, չէ, մեծ բան է, 6 հոգով 10,000-ին հաղթել, բայց այդ 6 հոգին դու պետք է ունենաս,
Դուք պետք է կազմեք։ Այսինքն դա ինչ նշանակում, եթե 100-ը գա իմ վրա, ես չեմ կարող, ինձ 4 հոգին պետք է։ Եթե բյուրը գա ինձ վրա 10,000-ը, ինձ ընկերա պետք։ Ես մենակ չեմ կարա։ Եվ այս հոգևոր պատերազմը, որ մենք պիտի պատերազմենք, զորքով պիտի պատերազմենք, հիշեք։ Դու անհատ չես լոկ, միայն անհատ, ճիշտ է, նաև անհատ ես, որպես Աստծո առաջին Աստծո անհատ ծառա, մարդ, որ Աստծով առաջնորդվում է, բայց դու Աստծո զորքի մեկ մասնիկն ես նաև։ Եվ այդ զորքը պիտի հաղթի, այդ զորքով պիտի լինի հաղթությունը։ Ոչ թե ես իմ ուժս, դու քո ուժս, միասնաբար մեկացած այս ուժերի գումարը, որ սովորական պարզ գումար չի, մեկին գումարած 1 հավասար է 2, տեսնում ենք, այդպես չի, չէ, ասում է 5, 5-ին գումարած 1 6 հանդեղ դառնում, բայց այնպես չի, որ ասենք նույն ձևի նաև թշնամին է 100-ից դառնում է պարտվող թշնամին 10,000 հոգի, չէ, տեսնում եք, այո, միաբանությունը զորությունը ուժ է ստեղծում, բայց նաև էս կա, եթե չունենամ, ես այդ զորությունը ուժը չեմ ունենա, եւ ինձ համար շատ դժվար է լինելու, նույնիսկ եմ ասում, ես չեմ ասում ինչ է լինելու, բայց շատ դժվար է լինելու, Սրա համար նորից տեսնում ենք, որ բերվեց համարը, օրինակը, Տերը իր այդ իրավիճակի մեջ կարիք ուներ իր այդ ուղղակի մնային, արթուն մնային։ Ճիշտ ասում եմ, դուք էլ աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք, բայց նրանց, որ կանչեց այդ աշակերտներին իր հետ լինելու, իր կարիքի համար կանչեց։ Այսինքն իր այդ տրտմած այդ լինելու համար ու մենակ չլիներ։ Իր այդ դժվար վիճակի մեջ։ Բայց նորից եմ ասում, այսօր Աստված օրհնել է, հաջողություն է տվել մեզ, թանկ նվեր է Տիրոջ եկեղեցին, Տիրոջ ժողովուրդը, Տիրոջ մարդիկ, պետք է մենք դա գնահատենք եւ ամեն ինչ անենք, ասես մեկ լինենք այդ ժողովրդի հետ, ձուլվենք այդ ժողովրդի հետ։ Բայց նորից ասում, ցավոք սրտի մարդիկ կան, հանդիմանել ենք, խրատել ենք, մի քիչ էլ գուցե ջղայնացել ենք, վրան մեկը տեն մեջ չկան համարյա։ Սառել են։ Չենք պատժել, մենակ ջղայնացել ենք, որ ինչ-որ բանում սխալ են եղել։ Իհարկե մենակ էդի չի։ Նոր մի քիչ առաջ ասեցի, որ այ մարդ կաղա եկեղեցու մեջ գա գնա, բայց այդ միաբանությունը չունենա, ինչ որ պետք էր։ Եվ հիշենք Տիրոջ խոսքը, որ Մատթեոս 16-րդ գլուխ 18-րդ համարում ասեց, եթե հիշում եք, սա այն հատվածն էր, որ Տեր Հիսուս Քրիստոսը իր աշակերտների հետ խոսում էր եւ հարցնում էր, ասում էր, ինչ են ասում ինձ համար մարդիկ, հետո ասեց, ինչ եք ասում դուք, ով եմ ես։ Եվ Պետրոսը պատասխանեց, դու ես կենդանի Աստծո որդին Քրիստոսը։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը օրհնություն խոսեց այս վկայությունը ընդունողների համար, որ իրոք կընդունեն, որ Հիսուս Քրիստոսը կենդանի Աստծո որդին է։ Եվ ասեց հենց այդ ոնց որ վկայությամբ այդ ժայռ, ոնց որ էդի որպես հիմք կդառնա եւ ես իմ եկեղեցին կկառուցեմ եւ խոսքը այսպեսին էր, չէ, ասում է Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոսը եւ այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին եւ դժոխքի դռները չեն հաղթի նրան։ Եկեղեցին կշինեմ, դժոխքի դռները չեն հաղթի նրան։ Ուշադրություն դասեք, այստեղ համենայն դեպս այս համարում, այս մասում այս խոստումը որ կա, որ անհաղթարելի է, անհաղթելի է դառնում բան եկեղեցին, դա նորից ոչ թե անհատին է վերաբերում առաջերտին, եկեղեցուն ասում, եկեղեցուն։ Ու տեսնում ենք դա այդպես էլ կա, դարերով արդեն մոտավորապես 2000 տարի սենց կլորացնելով ասենք։ Եկեղեցին եկել է ու դժոխքի դռները չեն կարողացել հաղթել, այսինքն դժոխ տանող զորությունները, ուժերը, որ նույնպես զորությունը ուժ են։ Չի պատե դրանց զորությունը ուժը եկեղեցու վրա։ Քրիստոսը եկեղեցու զորությունն է եղել, բայց նաև էսա եկեղեցին իր եկեղեցի լինելով, միաբանությունով զորություն է, Քրիստոսով։ Տերը չթողեց մեզ, որ մենք լինենք առանձին անհատապես իրան պաշտողներ, ասեց ես իմ եկեղեցին եմ կառուցելու։
Եվ այդ բերելու է միացնեմ, մեկացնեմ, մենք գիտենք, նաև Քրիստոսի մարմինը կոչում, չէ, եկեղեցին։ Այսինքն խիստ ձուլված մեկացած իրար հետ, ինչպես մարմինը։ Պողոսը Կորինթացիների 12-ում առաջի Կորինթացիներ ներկայացնում է մարմնի մեկությունը, ձուլվածությունը, միաբանությունը, խիստ կապված, շաղկապված լինելը։ Նմանպես Եփեսացիս թղթում այդպես խոսում։ Եվ հենց սա մեծ զորություն է արդեն։ Այսինքն ես խումբ եմ ունենալու, միաբան մեկացած, նրանց մեջ ոնց որ ասած իմ զորությունն ու շնորհքն է արտահայտվելու ամեն մեկով եւ ընդհանուր ամբողջ մարմնով, այնպիսի զորություն, որ դժոխ տանող ուժերը չեն կարողանալու հաղթահարեն։ Այս խոստում հենց միասնական մեր լինելու հետ է կապվում։ Գուցե տեղեր կա անհատական խոսումը, բան չունեմ ասելու, դա էլ դուք հիշեք, որ Տեր ասում է, սենց կանեմ, նենց կանեմ անհատապես, բայց այդտեղ եկեղեցու մասն է խոսքը։ Ու Տեր մենք նորից եմ ասում, 2000 տարի անցել է, դարերի միջով, փորձությունների միջով, սենց աշխարհակալ տերություններ, պետություններ, զորություններ, սատանան իր ամբողջ ուժով գործել է եկեղեցու դեմ, բայց եկեղեցին եկե հասել է այս օրերը եւ կգնա տես, մինչեւ վերջել կլինի։ Եկեղեցին միշտ էլ երկրի վրա լինելու է եւ հետագայում նաեւ գիտենք։ Սա հենց խոստումի բանն է, բայց նորից ասում, սրա մեջ միայն սա չէ, որ Տերը ուղակի իր զորությունը կտա ու վերջ, չէ, այստեղ դրված է նաև այս գաղտնիքը, մարդկանց ժողով կա, միաբան ժողով կա լինելու, այս միաբանությունը շատ մեծ դեր է կատարելու այդ հաղթության հարցում։ Ոչ թե առանցին մարդկանց հաղթություն, այլ միաբան ժողովքի հաղթություն։ Մենք տեսել ենք առանցին մարդկանց պարտություն, չէ՞ տեսել ենք։ Բայց միաբան ժողովքի պարտություն չի եղել, որ եկեղեցին վերանա երկրի վրայից, չի եղել, հենց այս խոստումն է։ Առանցին եղանք, հնարավոր է պարտվենք, միաբան եղանք Աստծո Քրիստոսի շուրջ միաբանված, ճիշտ միաբանությունով, անհնարին է մեզ պարտության մատնելը։ Սրանով ապահովում ես քո հաղթությունը, եկեղեցում ես նաև լինելով, Աստված այսպիսի կառույց է ստեղծել այս հաղթության համար նաև։ Եվ կուզեմ որոշ բաներ սրա հետ կապված նաև համարներ կարդամ, ձեզ եթե կարդում ենք օրինակ Եփեսացիների թուղթը 5-րդ գլուխ 15-ից 18 խոսքը ինչ է Պողոս առաքյալը մեզ ասում է Արդ նայեցեք, թե ինչպես զգուշության վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ։ Գնեցեք ժամանակը, որ օրերը չար են։ Նրա համար մի լինեք անմիտ, այլ իմացեք, թե ինչ է Տիրոջ կամքը։ Եվ մի արփենակ գինով, որ նրանում անառակություն կա, այլ լցվեցեք հոգով։ Շարունակություն էլ կարդամ, խոսելով ձեր մեջ սաղմոսներով եւ օրհնություններով եւ հոգեվոր երգերով երգեցեք եւ սաղմոսեցեք ձեր սրտերում Տիրոջը։ Ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք Աստվածանից եւ Հորիցը մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Այստեղ խոսում է նրա մասին, որ անմիտ չգտնվեք, անգամ այսպես անվանեց, անխելքներ չլինենք, այլ իմաստուններ լինենք, որ օրերը ինչ են, չար են։ Այսինքն օրերի չարությունը, չար լինելը մեզ ստիպել է տալիս, որ մենք իմաստուն լինենք։ Այս ինչ որ ես խոսում եմ, իմաստության մի մասն է, հավատացեք այտենց է։ Ինչպես դիմագրավել, ինչպես հաղթահարել չար օրերի չարությանը։ Չպարտվել, այլ պատվով, փառքով, ոնց որ ասած դուրս գալ, հաղթանակած դուրս գալ։ Իհարկե, բան չունեմ ասելու, նորից եմ ասում, եղբայրը խոսեց, չէ, Սուրբ ավելի սրբվի, սրբվելու մասին, այս ամեն ինչը պետք է, անհատական մեր հոգևոր կյանք եւ այլը։ Բայց նաեւ մի կողմն էլ սա է, միասին լինենք։ Սա իմաստությունն է, որ ես խոսում եմ Աստծո խոսքով, որ ասում է իմացեք Աստծո կամքը, իմացեք Աստծո միտքը, իմաստուն եղեք, օրերը չար են, անգամ ժամանակները ծախու առեք, այսինքն եթե հասկանում եք արդեն որն է Աստծո կամքը,
այդ ժամանակը տրամադրեք հա լրի ոնց որ ավելին Աստծո կամքին, թող մի քիչ էլ պակաս պռատ բաներ մնան մնացած բաները, այն ինչ որ պիտի ինչ որ կարիք եղած բաներ առօրյա կյանքի հետ կապված այսի ինչա դու ժամանակ տայր, եթե պետքա էդ էլ մի դուր Աստծո կամքը կատարելն, որտեվ օրերը չար են։ Որտեվ քեզ պետքա այդ օրերին պատրաստվես։ Ինչ իմաստ ունի, եսի ինչերով զբաղվես, սիրտը դեսի ինչերին տաս, եսի ինչերով քո ժամանակը լցնես, մեկ էլ հոп առանց պատրաստվելու կանգնես չար օրերի մեջ։ Եվ այդ ուժը չբավարարի, որպեսզի դու հաղթարես, որտեվ ժամանակին չկարողացար ճիշտ քայլ կատարես։ Եվ այստեղ ինչ է խոսում է նրա մասին, որ մի արփենա գինով, որ նրանում անառակություն կա, այլ լցվեք Սուրբ Հոգով։ Իրականության մեջ այո ես, հենց եթե ուղիղ իմաստով ես նայում, մենք գիտենք, գինին մարդուն ինչ է անում, տանում է, առաջնորդում է։ Մարդիկ, որ գինովնում են, իրանց խելքով, իրանց սթափ ոնց որ ասած զգաստ մտքով չեն առաջնորդվում։ Գինին է իրանց առաջնորդում։ Գինովցած են, խոսում են բաներ, որ այդ գինո ազդեցության տակ է, կատարում են գործեր, քայլեր, որ գինո ազդեցության տակ է։ Շատ ժամանակ գիտեք, մարդիկ որ խմած են, մի բան են ասում, մի բան են անում, դիմացիները ասում են, այդ խմած է, թող գոյաղանա, չէ։ Այսինքն հասկանում են, այս մարդը իր խելքի տերը չի, իր հասկացողության տերը չի, իրան տանում են։ Եվ Տեր ասում է մի արփենակ, հետաքրքիր է, կապվեց չար օրերի հետ կապված, իմաստուն եղեք, հասկացեք Տիրոջ կամքը, հետո ասում է մի արփենակ գինով։ Այո, այստեղ կարևոր մի բան է Տեր ուրեմն ասում, այլ լցվեք ինչով Սուրբ Հոգով։ Բաներ, որ քեզ կարան տանեն, առաջնորդեն, դրանից ազդված ապրես, ոչ Աստծո հոգուցը, ասում է դրանցով մի տարվեք։ Ղուկաս 21:34 խոսքում Տերը երբ որ խոսում էր վերջի օրերի մասին զգուշացում արեց, ասեց զգուշ կացեք, որ ձեր սրտերը չծանրանան շատակերությունով, չէ, ապրուստի հոգսերով եւ արփեցողությունով։ Չծանրանան ձեր սրտերը։ Այսինքն բաներ, որ քո սիրտը կտանի, կառաջնորդի, դու դրա մեջ ես ծանրացեք, քո ուշք ու մտքը էտա, չէ՞։ Ինչու սա պիտի ուշադիրենք, որ սրանց մեջ չգնանք, որովհետև այն ինչ որ հիմա ես խոսում եմ, դրանք այդ բոլոր բաները հակառակ են ու քանդող են իմ խոսածածին։ Այսինքն ես խոսում եմ միասին լինելու, մեկացած լինելու, միաբան լինելու, իրար հետ լինելու, ընկերովի պատերազմելու, ընկերովի, ասենց ասած, իրար զորացնելու, մխիթարելու մասին։ Եթե քո սիրտը այդ բաներով ալծված, Սուրբ Հոգին է քեզ առաջնորդում։ Եթե քո սիրտը ուրիշ, ոնց ասած, գինիներն են առաջնորդում, որտեղ հենց պարտադիր չի, մենակ գինի խմես ու տենց լինես։ Մարդիկ կան գինովցածի նման են իրանց հոգսերից։ Ուշք ու միտքը իրանց հոգսերն է։ Մստում ելնում են, քնում ելնում են, ասենց ասած նստում վեր են կենում իրանց հոգսը, իրանց դարդը, իրանց ցավը, դար չի, դու ցավ չի, մեկն էլ ուրախություն է ինչ-որ, մեկն էլ մի հատ ծրագիր է դրել, մի հատ գործ է որոշե, ուշք ու միտքը է դա։ Այդպիսի մարդը չի կարա միաբան լինի Տիրոջ ժողովրդի հետ։ Կարա ֆիզիկապես գա ու գնա, բայց չի կարա միաբան լինի, հավատացեք։ Միաբանությունը ես մեր ֆիզիկական ներկայությունը մենակ չի, ինչպես որ ասեցի, մարմին։ Ամեն մեկը իր տեղում ձուլված, մեկացած, ամեն մեկ իր գործը գիտի, իր տեղը գիտի եւ միասնաբար մեկ ընդհանուր ծրագրի մեջ Աստծուն կամքի համապատասխան։ Էսա։ Բայց եթե մարդը այդ գինիներով ոնց որ ասած տարված, տարբեր տեսակ, լցված, ինքը հենց իմաստուն չի ինչպես տեղ ասում։ Ինքը անխելքի մեկն է։ Օրերը չար են, ինքը դրել է մտածում է, էսի, էնի, հա, էլի քո գործը արա, բայց ոչ թե այտենց, որ էդի քեզի առաջնորդություն դառնա։ Ու այտենց ունենք մենք։ Հենց մեր միջից կար մարդիկ, որ գիշեր ցերեկ իրանց գործով, հոգսով, էս անեն, ներկա էլ գտնվում են մեկ-մեկ հավաքույթներին։ Մեկ-մեկ չլինի, երկու թող լինի, բայց դա վտանգում են իրանք ապագան։ Հավատացեք։ Ձևական միաբանություն է դա։ Եվ Տերը զգուշացրեց, տեսեք, որ հանկարծ
ձեր սիրտը չտարվի, ձեր սիրտը չծանրանա։ Այս բաներով, որ առօրյական հոգսեր են, ապրուստա, ուտելա, եսայնա, խմելա, ես չգիտեմ, հագնելա, ծրագրեր են եւ այլ եւ այլ։ Չասեմ, ընդհանրապես դուք ծրագիր պիտի չունենաք այս կյանքի համար, առօրյա քո ընտանիքի համար, չէ։ Այդպես չի։ Ձեր սրտերը չծանրանան, դրանք արդեն տարբեր բաներ են։ Մարդը կարա տեսնի։ Ինքս էլ իմ կյանքում տեսել եմ, եկել տենես մի բան եկել է ու ոնց որ ասած դարել է քո ուշքու միտքը, ծանրանում ես դու դրա վրա։ Ու դա անհետևանք չի մնում։ Եթե տեղ դու շատացել ես այդ հարցում, հոգևոր հարցերում պակասել ես։ Հավատացեք, դա այն հաղորդակի ծանոթների նման է։ Միտեղ դատարկվես, մյուս տեղը լցվում է։ Այդպես է։ Եվ նաև մեկ համար էլ հիշեցնեմ ձեզ, որ էլի կարևոր է Եբրայեցիս 10:25-ը ձեզ քաչ հայտնի համար շատ է կարդացվել։ Այսինքն արդեն Պողոսը խոսում է հենց իրար հետ լինելու, հավաքվելու, մեկտեղ ժողվելու մասին, Տիրոջը միասին ծառայելու, բանը հավաքույթ անելու, ասում է եւ չթողնենք մեր իրար հետ ժողվելը, ինչպես ոմանց սովորությունն է, բայց իրար հորդորենք եւ այնքան, որ ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցած է։ Խոսում է իրար հետ ժողվելու մասին, այո, հենց սրանից էլ է շատ ժամանակ երևում, մարդը իրոք Տիրոջ ժողովրդի հետ այդ դրան ոնց որ իր սիրտը տաք է, ջերմ է, ապրում է Տիրոջ ժողովրդի հետ միասին այդ Տիրոջ ծրագրերի հոգսով, անհանգստությունով, ուրախությունով, պատերազմներով, թե ոչ։ Հավաքույթների չգալը դա լավ ցույց է տալիս, որ մարդը իրան մենակ ոնց որ ասած հեռացնել է։ Շատ բաներից այդքան տեղյակ էլ չի։ Ինչպես ոմանց ինչն է, սովորությունն է։ Ընդհանրապես հասկանալի է, կարող է պատահել։ Բայց երբ որ սովորություն է դա դառնում, մի բան ճտթում է, ասենց ասած, վերջ կարելի է չգնալ, բաց թողել, այդ նշանակում է այն եկեղեցում ինչ խոսվեց, ինչ անհանգստություն դրվեց, Տիրոջ ծառաները Աստծուց ինչ էին առել, որ պիտի տային, դա քեզ չի հետաքրքրում։ Եթե դու տենց հանգիստ կարող ես բաց թողել Տիրոջ հավաքույթը։ Նորից էսի վտանգավոր վիճակ է, հավատացեք։ Այնքան բաներ կա, որ հենց Տիրոջից առած իրար մեջ հենց եղբայրներով, առաջնորդներով խոսում ենք եւ ուզում ենք ժողովրդին փոխանցել։ Կարծես ենք մարդիկ չկան շատ հավաքույթի։ Բաց մնաց, չգիտես, հետո էլի խոսած կամ ոնց կլինի։ Այս մարդը չիմացավ, էսի կարևոր բան էր, Տիրոջից էր առած, այս պահին Տիրոջ կամքը դա էր, որ պետք է խոսվեր, հասկացվեր, ուշադրություն գրավել տար, մղեր, որպեսզի դրա մեջ ժողովուրդը մի խոսքով իր քայլերը կատա իրանից պահանջվածը, չկա մարդը։ Եվ շատ հաճախակի գուցե տենց մարդը հետ է մնում, բայց մենակ հետ մնալու հարցը չի, նորից եմ ասում, մարդը անհանգստացած չի։ Դու գիտեք սովորական հավաքույթները սովորական ուղակի սենց ասեմ, մի բանա, որ այն առումով որ բացում ենք միտեղ նայում ենք, ասում ենք լավ գնանք կարդանք, չէ, շատ բաներ կա, այնքան թեմաներ կա, հավատացեք, որ կարելի է խոսել, բայց նայում ենք որն է այս բանը այսօրվա համար կարիքը։ Աստված ինչի մեջ է առաջնորդում։ Նոր կարդացինք, օրերը չար են, իմացեք Տիրոջ կամքը, չէ՞։ Բայց հենց Տիրոջ կամքը հենց այսպես է, եկեղեցի ոնց միաբանությունը սրա համար է տրված, որ նաև Տիրոջ կամքը խոսվի այնտեղ։ Կարող դու գիրքը կարդալով շատ բաներ տենց էլ ոնց որ ասած չբացվի, չհասկանաս։ Մարմին է։ Աշկ չես։ Թող այն աշկը տենա քեզ ցույց տա։ Նաև ասենք հետաքրքիր է, այդ օրինակը շատ է բերվել, բայց իրականություն է, դա ասում է, երբ որ բան Տերը առաջի անգամ իր աշակերտների մեջ, չէ, երևաց հարությունից հետո Ղուկա բանը Թոմասը իրանց մեջ չէր։ Չենք ասում Թոմասը անօք էր, այդ օրը հավաքույթի չէր եկել, բայց ամենայն դեպս իրանց մեջ չէր։ Իրանց մեջ չլնելու պատճառով ինքը մի հատ կարևոր հայտնություն կորցրեց, հետո ինչքան ասում են չէր կարող հավատալ։ Մինչև որ Տերը նորից չերևաց այդ բացը լրացրեց։
Կարող մեր կյանքում էլ սենց լինի։ Վերջապես Աստծո հոգին, որ խոսք է տալիս, նաև խոսքի ներգործություն է բերում ժողովրդի վրա։ Խոսքի համար հոգի սիրտ է պատրաստում։ Դա համար կարևոր է հավաքույթները, ժողովուրդ ջան։ Ասում եմ, տեսեք ինչ է շարունակության մեջ ասում։ Ասում եմ, մի թողեք ինչպես ոմանց սովորությունն է իրար հետ հավաքվելը, այլ հակառակը ավելին, ոնց որ ավելի շատ հավաքվեք, ավելի շատ էդի օգտագործեք, քանի տեսնում եք ինչ Տիրոջ օրը մոտենում է։ Գիտեք խի է այդպես, Տիրոջ օրը մոտենալու հետ միասին մենք պիտի բնական է պատրաստվենք այդ օրվանը, բայց նաև քանի Տիրոջ օրը մոտենում է, այնքան օրերը ավելի չար են դառնում։ Մենք գիտենք։ Հենց նորից չարության հետ կապված։ Ինչքան չարությունը մեծանում է, այնքան պետք է իրար սենց բռնենք, չթողենք, պինդ ամուր լինենք իրար հետ անցնենք այդ բաները, մենակ չմնանք մենք։ Այնքան մեր համար ավելի թանկ պետք է դառնա հոգևոր տունը, հոգևոր ընտանիքը, անգամ ավելի թանկ, քան մեր ֆիզիկական, արունակցական ընտանիքն ու տունը, հավատացեք։ Ոնց որ Տիրոջը ասեցին, հայրդ, մայրդ, եղբայրներդ, ասեց ով է իմ հայրը, մայրը, եղբայրները։ Աստծո կամքը կատարողներն են, իմ հայրն էլ, մայրն էլ, եղբայրներն էլ։ Այնքան մեր համար պետք է կարևոր ու թանկ լինեն նրանք։ Մեզ համար ավելի ձգտելի, փափագելի լինեն նրանց հետ լինելը, նրանց հետ կապված ծրագրերի հետ մեկացած լինելը, դա պիտի լինի, ավելին քան թե անգամ այդ բան, հավատացեք այդպես է։ Այսօր հակառակ Տիրոջ խոսքը ասում է վերջի օրի համար հատկապես որ խոսում է նորից, մարդու թշնամին իրա ինչ, դա նիսկ կլինի, սենց կանեն ընտանիքում, նենց կանեն, ես չեմ ասում ընտանիքներից հիասթափվենք, բայց իրականության մեջ նոր քանի օրերը մոտենում են, ավելի չարանում են, մեր համար Տիրոջ տունը, Տիրոջ ժողովուրդը, այդ միաբանությունը պետք է թանկ լինի եւ ձգտելի, փափագելի լինի, ժողովուրդ ջան։ Աստված օրհնի մեզ, որ մենք իրոք սա հասկանալով, սա գիտակցելով հենց այդպես ձգտում ունենանք։ Լավ, այսքանը կուզեի ձեզ հետ կիսվեի, որ մենք այս գնահատենք Աստծուց տված այս մեծ օրհնությունը, բարիքը, Տիրոջ ժողովուրդ եկեղեցի ընկերներ, հոգևոր ընկերները եւ մեզ մենակ չթողենք։ Գուցե մարդը կմտածի, դե Աստված մենակ էլ կպահի, զորացնի, սենց կանի, նենց կանի։ Այն ինչ որ Աստծուց տված որևէ մի բան, որ հենց այդ կարիքի հետ կապված է տվել, մարդը անարգում է, թող չմտածի, որ ուրիշ ճանապարհով իրան կտրվի։ Եթե ինքը անարգում է, Աստված ուրիշ ճանապարհով է իրան հասցնի, ուրեմն Աստված էլ է անարգում, այդպես դուս կհասկանում եք, թե չէ։ Բայց Աստված իր դրածը չի անարգում, անավանդ եկեղեցին։ Այդ միաբանության կարևորությունը, զորությունը։ Աստված օրհնի մեզ։ Լավ, կուզեմ, որպեսզի աղոթ քանենք եւ ասենց ասած խնդրենք Տիրոջը Տերը մեզ միաբան պահի, մենք իրոք սրտանց գնահատելով, գիտակցելով ձգտենք այդ միաբանության մեջ այս փորձությունը, նեղություն, դժվարություն գալիք այս իրավիճակները անցկացնենք։ Մեզ մենակ չթողնենք։ Աղոթ կանենք։